Վարդազարգել հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսպես ես զրուցում եմ պայստազորի գնդապետ Սայաթ Շիրինյանի հետ, շնորհակալ եմ, պարոն Շիրինյան, երկար ժամանակ հնարավոր չէր լինում ձեզ հետ զրույց ունենալ, ցավոք սրտի այսօր դժվար դեպքի մասին խոսելով պետք է սկսենք, երեքվա դեպքը, իհարկե այստեղ որևէ շարիպան տեղիք չկա, առիթ չկա, բայց խնդիրը այն է, որ վարչապետի Շարասյունը վթարի է ենթարկում, ուղեկցող ոստիկանական մեքենա, վթարի է ենթարկում հղի քնոջ և թողնում և գնում են, ինչ-որ իմաստով սա կարծեք թե, եթե այսպես կրոնական տեսանկյունից ենք, կարմայի է նման կամ բումերանգի է նման, որը վերադառնում է Նիկոլ Փաշինյանի բոլոր այն չարիքների տեսքով, որ ինքը վերագրել է այլ մարդկանց, դուք հիշում եք, թե քանի տարի օգտագործվեց Պողոս Պողոսյանի գործը, Ռոբերտ Քոչարյանին պիտակավորելու անվանարկելու համար, այն էլ այն դեպքում, որ երկրորդ նախագահը չի տեսել, այսինքն այդ միջազգային մասնակցությունը, այնինչ այս դեպքում ահա Փաշինյանը արդեն ներկա է և չծնված երեխա և իր մայրը ցավոք սրտի չկարողացան փրկվել և մահացան, սպանվեցին ըստ էության։ Սա ինչ է, Երևանի ստանում տարբեր գրառումներ, որ Փաշինյանի սա արյունոտ հետքն է, մարտի 1, պատերազմ, կորոնավիրուսի զոհեր, հիմա էլ արդեն այսպիսի տեսքով։ Դուք շատ ճիշտ բնորոշումը տվեցիք, նույնիսկ դժվար է արդեն ձեր մեկնաբանություններից հետո որևէ բառ գտնել։ Այո, Նիկոլ Փաշինյան եղել է արյունալբու, արյունախում մարդու տեսակ, հետևաբար այդպես էլ պետք է լիներ։ Հասա որ նաև այս երիտասարդ կնոջ մահը նաև այն 680 հազարնչի վաղների վրա է, որ պատերազմից հետո իրենց կոտրած ձեռքով գնացին, ձայն տվեցին Փաշինյան Նիկոլին, որտեղ իրենք դա էին ցանկանում, իրենք այդ հետևանքները թվում է, թե իրենք չէին պատկերացնում։ Իսկ եթե քո աչքի առաջ ամեն ինչ է տեղի ունեցել, ինչպես ես կարողանում ձայն տալ այդ ճիվաղին։ Ըստ էության, տեսեք, ու պատկերացնում եք, այստեղ միայն օրինքի օրենսդրության տիրույթում չքննարկենք այս հարցը։ Այո, հիվանդ մարդուն անօգնական վիճակում թողնելու և ճողոպրելու նրանք իրավունքը չունեին, դրա հասա տերահավորվում է քրական օրենսգրքի տիրույթում, բայց բարոյականությունը, որ 3 միլիոն վարչապետներից մեկին քոշ ավտոշարասյունը վրայերթի է ենթարկում և այդպես անօգնական վիճակում թողնում և գնում եք, այդ նույն ճիվաղը, որին ձերբակալեն չգիտեմ, նա եղել ղեկին, թե որևէ մեկն է եղել, բայց ինչ հանգստությամբ, ինչ սառնասրտությամբ ես դու ճանապարհը շարունակել, բայց վրայերթից հետո Նիկոլ Փաշինյան և մնացածները ԱԱԾ-ի աշխատ տակիցները, որ Նիկոլի հետևը գրկած այդպես ման է գալի, ինչ բարոյականությամբ եք այդպես անօգնական վիճակում թողել գնացել, իսկ միգուցե հնարավոր լինել այդ երիտասարդ կնոջ կյանքը փրկել այդ բան։ Հիվանդանոցից Նաիրի բժշկական կենտրոնից ընդհանուր 100 մետր հեռավորության վրա է տեղ ունեցել։ Միգուցե նաև հնարավոր կնե, դիտեք տարիներ շարունակ դուք ճիշտ հիշատակեցիք Պողոս Պողոսյանի հետ կապված, հա մահվան այդ հանգամանքների հետ կապված, երբ որ նախագահ Քոչյանը բացարձակապես ոչ հրահանգ ա տվել, ոչ ինքը ներկա է եղել ծեցուց ջարդին, և այսինքն դա ինչ-որ տեղ նաև կարող էր վերագրել որպես դժբախտ պատահարի, ինչի համար, որովհետև որևէ մեկը ըստ էության դատաքննություն է տեղ ունեցել, որևէ մեկը հետևանքը այ նպատակ չի ունեցել, այսինքն ոչ հարմար հարված է եղել, ասենք ոչ հարմար ընկել է տղան, ասենք գլուխը հարվածել է և մահացել է, նո ամեն դեպքում, այսինքն ինքը փորձում էր շարկել, այս թևում, հա, այս թևում այդպես շահարկողներ չկան։ Ճիշտ եք ասում, մենք չենք ուզում շահարկենք այս փաստը։ Մենք ուղղակի ընդամենը ուզում ենք մարդիկ հասկանան, ընկալեն, որ մենք գործ ունենք մարդու այդպես արյունախում տեսակի հետ, որ ինքը կարող է ցանկացածի արյան վրայով անցնել։ Պատահական չէր 5000 զոհերը, պատահական չէր նրա առաջի թիվ 1 ամբիոնից նրա այդ լկտի արտահայտությունները, որ կարող էր պատերազմը կանգնեցնել, զոհերը չէ լինի, բայց հետևանքը կլիներ նույնը, լավ տարածքային կորուստներ, այս տահակ տարածքային կորուստներ, բամարդկային զոհերը, մենք որ այս ժամանակ հատված ենք պատերազմից հետո, տարբեր փաստերով մենք փորձում էինք որդեգորիս ծնողներին ներկայացնել, որ ձեր որդու ձեր երեխաների մահվան պատճառը Նիկոլ Փաշինյանն այդ տահակն է եղել, ոչ մեկը չէին փորձում հասկանալ, ոչ մեկը, ճիշտ է, մարդիկ կային հասկանում էին, ընկալում էին, բայց ուղղակի քարացած են, արցունք աչքերին քարացած են այդ մարդիկ, ես պետք է շատ վատ բան արձանագրեմ, երեկվա դեպքից հետո մենք տեսանք, ասենք դուք ասում եք մարդիկ, որոնք տեսնում են, որ այսպիսի բաներ լինում, պետք է չընտրեն Նիկոլ Փաշինյանի նման անձին, ես այստեղ ձեր հետ համաձայն եմ, բայց երեք մեկ ինչ ակնատես են, տասնյակ կանայք Նիկոլ Փաշինյանի աջակից,
արդարացնում են այդ կնոջ մահը։ Ասում են դա իրան ով էր խնդրել տանից դուրս գալ։ Լավ, դավաճանները շատ։ Ներողություն, դուք վերապահումով ասեցիք մարդիկ։ Ես ասեմ, որ դրանք մարդիկ չեն, դրանք ուղղակի ասենց արոտավայրում արածող անասուններ են։ Ես պարբերաբար եթերներում ասել եմ, մարդիկ, ովքեր որ 2018 թվականին ազնիվ մոլորության մեջ են, մտածում են, որ իրենց կյանքը փոխվելու է մերժելով Սերժին, ըստ էության իրենք մտածում են, որ իսկապես իրենք կարող է նաև կառավարման իշխանությանը ինչ-որ մի ճյուղում աշխատանք գտնեին, իրենք էլ ինը պաստ երկրի բարօրության աշխատել, բայց հետագայում համոզվեցին, շատեր համոզվեցին, որ իրենք խաբվեցին, դրանք ազնիվ մոլորյալներ են, բայց դրանից հետո եւ ընդ որում առավելապես պատերազմից հետո մնալ Փաշինյան Նիկոլի կողքին, մնալ նրա կառավարության անդամը դառնալ, դրանց բոլորին ես համարում եմ ստահակներ, դրանք ուղղակի հասկանում եք ոչնչություններ են, ճիվաղներ են, ովքեր որ պատերազմից հետո շարունակեցին մնալ կառավարության անդամ, ովքեր որ դրանք նոր դարձան կառավարության անդամ, տարբեր գերատեսչությունների ղեկավարներ, դրանք ուղղակի պնակալեզներ են, այդտեղ մարդ չկա, չկա նաև մարդ, ասենք խոտակեր անասուններ են նրանք բոլորը, ովքեր որ պատերազմից հետո մնացել են, շարունակում են մնալ Նիկոլ Փաշինյանի կողքին։ Հիմա գիտեք, ամեն օր ինչ որ իրավիճակ է փոխվում։ Նիկոլ Փաշինյանը այսօր տեսնում եք այս մեր դիմադրության շարժումը, որ սկսեց իր ակտիվ գործողությունները, ամեն օր մաշեցնում է չեղած այն հեղինակությունը, որ ըստ էության, ասենք, մաշեցնում են առանց այն էլ չեղած այդ հեղինակությունը։ Իշխանությունները մեկուսացած են, մեր իշխանությունները այլևս հենք չունեն, իշխանությունները խուճապի մեջ են, այլևս իրենք հասկանում են, ընդամենը հաշված օրեր է մնացել։ Գիտեք, ես ասում եմ հաշված օրեր է մնացել, միգուցե այս բառերը մեր հերոստատիտողները, ասենք, շատերը լսել են, պիտի ասեն, հա, դեսի երևի հերթական անգամներից մեկն է, ասում են, ոչ, վճռականությունը այլ քայլերթի ժամանակ կտեսնեք։ Մենք ամեն օր մեր ընդդիմության շարժումը, մեր դիմադրության, ընդդիմությունը ներեգություն դիմի բարապաշարում այլևս չկա ընդդիմություն, դիմադրության շարժում, դիմադրության շարժման ղեկավարներ, դիմադրության շարժումը ամեն օր արձանագրում է նոր հաջողություններ, փոքրիկ լոկալ բախումներ են տեղ ունենում ոստիկանության հետ եւ փորձում են բերման ենթարկել, անգամ չեն կարողանում բերման ենթարկել, մենք պարալիզացնում ենք, սրանք բարոյական փոքրիկ բարոյական հաղթանակներ են, փոքրիկ հեղափոխություններ, ինչպես Նիկոլներ սիրում ասել, միկրո հեղափոխություններ, սրանք միկրո, սենց լոկալ բախումներ են, որտեղ մենք արձանագրում ենք մեր հաղթանակները։ Սա փուլը շարունակական է դինելու եւ ասեմ, որ որևէ մեկը չի պատրաստվում նահանջել։ Ես շնորհակալ եմ, որ փողոցում շատ-շատ մեր հայրենասեր, իսկապես հայրենասիրությամբ տոգորված մարդիկ մոտենում են ինձ, ողջունում են։ Սա ի՞նչն է, այսինքն այն հեղինակությունը, որ ժամանակի ընթացքում այդ կապիտալը, որ ես կարողացել եմ իմ ազնվությամբ, իմ պարկեշտությամբ մարդկանց այդ ազնիվ խոսելու ընթացքում ձեռք բերել, եւ նորից ուզում եմ բոլորին հավատացած լինել, ես բոլորիդ աչքերի մեջ նայելու եմ, ես չեմ փախնելու, ես լինելու եմ առաջի շարքերում, եւ եկել է այլևս, այսպես ասեմ, մահապարտների ժամանակահատվածը, կամ մենք այստեղ խնդիրը Նիկոլ Փաշինյանի իշխանության լինելուն է, չի, այստեղ երկիրը կորցնելուն է, մենք կամ մենք հայրենիքը կորցնելու ենք, կամ մենք ձեռք ենք բերելու մեր հայրենիքում նորմալ ազատ ապրելու մեր իրավունքը։ Ես երեք այնքան ոգևորված եմ, իմ ընտանիքի անդամներն են քայլերթին մասնակցում, կինս, որդիս, աղջիկս, մի այդ ուղղակի քայլերթի մասնակիցներից մեկը ինձ ծանոթ ուղարկել են ինձ իմ եւ որդուս նկարը։ Ես միշտ մտածում եմ, ասում եմ, ես պետք է այնքան ազնիվ լինեմ իմ պայքարի մեջ, որ հանկարծ տարիներ հետո միայն իսկապես, ասենքան, չմնա միայն այն գաղափարը, որ որդիս ասի, թե հայրս այդ ժամանակահատվածում պայքարել է, ես երեք որդուս հետ միասին էի ես այդ պայքարի մեջ ընդգրկված, եւ հետագայում խոսելու ժամանակ որդիս արդեն իրավունք ունի ասելու, որ մենք հայր եւ որդի մենք պայքարել ենք, իսկ մեր պայքարը, որ հաջողությամբ է ավարտվելու, ես միանշանակ ասում եմ, մենք հաջողությամբ ավարտելու ենք։ Մի հայրենակիցներ, գիտեք, տևական ժամանակ ձեզ մոտ էլ ես, որ հյուրընկալվել եմ, միշտ ասում ենք, անհասկանալի է, ախր հայ այսպիսին չի էլի, հայը հնարավոր չի, չենք կարողանում, չենք ընկալում, ի՞նչ է տեղի ունենում, հա, միտեղ ասենք խարացած է, միտեղ հիասթափություն կա, միտեղ չգիտեմ, բայց չենք ընկալում, ոչ միայն բանի, ես ինչի համար եմ ուզում ասեմ, որ նաև
Ես դիներին ես ուզում եմ ասել նաև շնորհակալություն հայտնել, որից դուք բավականին ծավալուն աշխատանք եք տանում։ Ես ժամանակ առ ժամանակ նույնիսկ ձեր Facebook-յան էջում ես նայում եմ ու մի անգամից բռնացրեցի մի մտքի, որ մենք դարերով շարունակ իրար հետ ասենք հանակ, մեր որովհետև ես դիները իրենք Հայաստանը համարել են իրենց հայրենիքը եւ մենք ինչքան այնպես փարապաս տղաներ ունենք, որ իրենց կյանքը տվեցին, հա, Արցախի պատերազմի ժամանակ, բայց շատ քիչ բան գիտենք։ Ես ձեր էջում, հա, ձեր ավանդույթների, բաների մասին շատ-շատ նայում եմ, կարդում եմ եւ հասկանում եմ, որ ապրելով մի հողում, մի հայրենիքում, որը մենք իրար հետ կիսում ենք եւ շատ քիչ գիտենք իրար մասին, մենք ամենայն դեպս ես դիների մասին, ինչի որ ասեցի հայերին, ես նկատի ունեմ այստեղ Հայաստանում ապրող այն մտահոգ Հայաստանի քաղաքացիներին, եւ ուզում եմ ասեմ, եւ ես դինեն, եւ փոքրամասնություն, ազգային փոքրամասնություն, նրանք ովքեր որ Հայաստանը համարել են իրենց հայրենիք, եւ ես այսօր բոլորի հետ միասին շարք կանգնած պայքարում են, նկատի ունեմ, որ մենք կորցրել ենք այդ տեսակը, կարծես թե քարացած էին, հիասթափված էին, չէին ուզում, բայց հիմա ես ոգևորությամբ պիտի արձանագրեմ, հայը այլևս ոտ երկար դեռ տեսնեք բանշին, քան որ հայի տեսակի մասին խոսեցիք, մի հատ հետաքրիր երեկվա ցավալի միջադեպը մի կարևոր արձանագրման տեղ տվեց, հիշում եք Նիկոլ Փաշինյանի կինը փորձում էր ստեղծել տպավորություն, որ իբրև թե հայերը չեն սիրում կամ դատապարտում են կանանց, որոնք որդեգորույս են պատերազմի տակ եւ փորձում են երեխա ունենալ։ Իհարկե Փաշինյանի կնոջ այդ պիտակավորած հայը ինքը նկատի ուներ մեզ, այսինքն իրենց ընդդիմադիր քաղաքացիներին եւ նրանց դեմ էր թիրախավորում ծնողներին, այնինչ երեկվա միջադեպը ցույց տվեց եւ մեկնաբանություններ, որ հենց Փաշինյանի աջակիցներն են, որ կարող են սպանված հղի կնոջը, այո, կնոջ սպանությունը արդարացնել, համարել, որ նա դավաճան է, որ չպետք է փողոց դուրս գալ, մի երկու տեղ տեսա, որ ոմանք կարծում են, թե ցուցարարքին է, ասում են շատ լավ է եղել, հա, այսինքն այդ ձեր ասածը, որ տեսնում եք, իրական հայկական տեսակը այս կողմում է, որպես ընդդիմություն է, եւ իրենց վարկը, իրենց բնորոշիչները փորձում են վերագրել այն տեսակին, որը պայքարում է իրենց դեմ։ Գիտեք, պատահական չէր սևերի սպիտակների բաժանները, նախկինների, ներկաների, կրվող, չկրվող, ազնիվ, չգիտեմ ինչ որ տարբեր թեմաներ էին գտնում եւ ուղղակի այդ կեղծորակարգը բերում էին ու սկսվում էր արդեն ցես բախումներ հասարակության մեջ։ Դա նորից որթեգորույս ծնողներին, իրենք շատ լավ հասկանում էին, որ համախմբվում է տեղ ունենում, մարդիկ գիտակցում են, հասկանում են, նորից այդ կեղծ բան օրակարգը իրենք առաջ քաշեցին։ Երբեք հայի համար երբեք չի եղել քննարկման առարկա, որ սենց առյուծածին մայրերին, որը մեկը, հա, դա մեզ համար եղել է սրբություն, սրբության սրբոց է եղել, որը ես չեմ տեսել մի բանականություն ունեցող մարդ, որ երբեք էլ քննարկման առարկա դասնի, դա ինչա հակել, մազերը ներկելա, թե լավ ապրում, թե վատ ապրում, իրենք արդեն հիասկանում են, շատերը չեն էլ ապրում, հլա դուք տեսեք Խաչիկ Մանուկյանին մի հատ տեսեք բանաստեղծ, Դավիթ Ամալյանին մի հատ տեսեք, Կարին Տոնոյանին մի հատ տեսնեք, ես ինչ եմ թվարկում մի քանիսի անունները, հա, ովքեր որ ավելի առավել հայտնի են, Գեղամը Նազարյան, ովքեր որ ասինքն բոլոր նրանք ոտքի վրա մաշվում են, նրանք իրանց կյանքը որպես այդպեսին, դու կարող ես ինչ որ որևէ քննադատական խոսք ասել, չէ, բայց տեսեք իրենք փորձեցին եւ ինչ որտեղ, ինչ որ մի կար ժամանակահատված ստացվեց, որովհետեւ այո, ես էլ շատ կոշտ արձագանքել եմ այն ծնողների հասցեին, ովքեր որ Աննա Հակոբյանի հետ նստած իրանց որդիների այրյամս շաղախված քաբաբն էին ուտում, որ իրանք ասենք այդ բաներով, գավաթներով իրենց որդիների արյունն էին խմում, դու իմանալով ընդհանրապես հանդիպումից 2-3 օր անց Փաշինյան ազգային ժողովում ունեցավ այդ ելույթը, ասելով, որ ես հազարավոր զոհեր տված որոշման առիթ։ Այո, ես ինչի համար եմ ասում, Բորիս ջան, ինչի համար եմ ասում, որովհետեւ մինչև այդ մեկ փաստեր ենք, չէ՞ որ իրենց ներկայացրել, իրենք չէին ուզում, իրենք մեզ մոտ չէին թողնում, ասում են, դու քննադատում ես, դու քաղաքականացված ես, դու Նիկոլին ես քննադատում, մենք քաղաքականության հետ գործ ունենք, ասում ենք, բայց լսեք, այսպես թե այնպես, ես քաղաքական գործից չեմ, ես դասական իմաստով քաղաքականությամբ չեմ զբաղվել, չեմ զբաղվում, չեմ էլ ուզում քաղաքականությամբ զբաղվել։ Բայց գներեք, այս մարդու քաղաքական գործունեությունը
վերել է ձեր զավակների մեր բոլորի այո երբայների զովելուն ես դա հենց նկատի ունեմ սրա իշխանության լինելը սրա քաղաքականության զոհն եք դարձել դուք ձեր ընտանիքով եւ ընդ որում մատաղ արել ձեր երեխաներին ի՞նչ քաղաքականության մասին է խոսքը գնում ես չեմ կարող ընդունել այն մարդկանց ովքեր որ հիմա ասում են դե ես քաղաքականությամբ չեմ զբաղվում ես գիտեք շատ այսպես ասեմ սենց հա թվացալ ընկերներ եմ կորցրել բայց ես չեմ կորցրել ես ուղղակի ձերբազատվել եմ իրենցից որովհետեւ ես չգիտեի որ 40 տարի մարդու հետ ընկերություն անելուց հետո հասկանում ես որ ինքը հայրենիքի իր համար գոյություն չունի ինքը պետականապետ մտածողություն չի ունեցել իր մոտ եղել է դերասանությունն է եղել ես ազատվել եմ այդ մարդկանցից եւ խորհուրդ կտամ բոլորիդ ազատվեք մենք համախմբենք այս թեմա ներողություն հետաքի թեմա բացիկ ինչու է երբ որ ասում 40 տարի մարդիկ դերասանություն այն ժամանակ հեշտ էր հաղթանակած բանակ ունենք հաղթանակած պետություն հայրենասեր խաղալը շատ հեշտ էր հիմա հայրենասեր իրականում լինելը պահանջում է զողություն այսինքն դու պաշտոնի չես դու ոստիկանությունների կողմից կարող ես բռնության ենթարկվել կարող ես սահմանին զոհվել այսինքն հիմա կոնկրետ հայրենասեր լինելը պահանջում է զողություն այ հիմա արդեն դերասանությունը կարծեք թե Գիտեք, վտանգավոր է իրականում։ Դուք ճիշտ եք ասում, այսինքն մեզ են ձերբակալում, կալանավորում են իմ գործընկերներին, քրական գործեր են հարուցում, խուզարկում են մեր բնակարանները, մեր հարազատների բնակարանները, ձեզ թվում է դա հաճելի, հաճելի չի։ Բայց մենք այլ ընտրանք չունենք։ Ես պարբերաբար ասել եմ, նորից շարունակում եմ ասել ինձ Եվ այդ պայքարում ես երևի 10,000-րդական եմ, որովհետև ես միշտ էլ տեսնում եմ այդ ոգին հիմա, հա, տենց հայրենասեր տղեկին, օրինակ մահապարտ են, այսօր կանգնած են, վախացնել քրական գործերով, ձերբակալություններով, կալանավորումներով, չի հաջողվելու, հնարավոր չի։ Մենք շարունակելու ենք։ Այո, միանշանակ համաձայն եմ, որովհետև այն ժամանակ հաղթանակած երկիր էր։ Տեսեք, 1998-ից 2008 թվականները Հայաստանի համար եղել ամենածախկուն ժամանակահատվածը եւ այդ 10 տարիների ընթացքում մենք ունեցել ենք ցավոք պիտի նաեւ արձանագրենք 92 զոհ ենք ունեցել։ Սա համեմատությունների մեջ համեմատությամբ հա ցենց որ նայում ես 5000 կամ ասենք մնացած տարիներին 92, բայց 92-ն էլ զոհ է։ Բայց համեմատության մեջ 5000 չենք ունեցել զոհ։ Մենք չենք ունեցել մի քանի 100 չենք ունեցել, հա, տենց։ Մենք ունեցել ենք 92 զո։ Էլի խոնարհվում եմ իրենց շիրիմների առաջ, իրենց ընտանիքների համար, բայց եղել է Հայաստանի համար այնուամենայնիվ հաղթանակած երկրի համար եղել է խաղաղ, ավելի անվտանգ եւ անհոգ տարիներ ենք մենք ունեցել։ Այո, այն ժամանակ մենք չենք կարողացել հասկանալ։ Մեղադրելու էլ չի, չենք հասկացել, որ մեր շրջապատում կան մարդիկ, որոնց համար հայրենիքը, պետությունը ոչ մի էական նշանակություն չունի։ Ես զարմանում եմ ոստիկանության այս 20 տարի ծառայած ոստիկանության իմ տեսքով, ես ինչի՞ եմ անընդհատ ասում եմ ու հպարտորեն եմ ասում, իմ տեսքով ես ներկայացնում եմ ոստիկանություն։ Ես թալանչի եմ, որ ասում եմ, թալանչի չեմ եղել, որ ես թալանչի լինեի, այսօր հասարակությունը բոլորը կիմանալ, որ թալանչին չի հրապարակային չի ներկայացնում ոստիկանության դեմք դու չես կարող լինել։ Բացարձակապես, հա, քրեա օլիգարխի կապեր չեմ ունեցել։ Ես եղել եմ մի հատ իդեալական մաքուր տեսակ, մարդու տեսակ, որը իմ դեմքով ներկայացրել է ոստիկանությունը։ Ես հիմա այնքան ափսոսանք եմ ապրում, որ ես ներկայացրել եմ այդպիսի ճիվաղների։ Վահե Ղազարյաններին, Քոչարյան Սևաններին, որ Երևան քաղաքի վարչության պետն է, Վարդան Մովսիսյանը, որ Բուժ վարչության պետն է, հիմա բաննա փող ոստիկանապետ է, եւ այն մնացածներին, ովքեր ես բաներ հասած մեծ-մեծ աստղներ, թե են տվել այդ մեծ աստղերը, ես չգիտեմ, եթե դուք բարոյականություն չունեք, ազնվություն չունեք, պետական մտածողություն դուք չունեք, այսօր դու տեսնում ես, ես վստահ եմ իրեն, գիտեք ինչա, դրանից շատերը պատերի հետևում, ասեն գալիս են, մեզ մոտենում են, ասում են՝ դե գնդապետ ջան, Շինյան ջան, մենք քո կողքը կանգնացենք։ Ես ասում եմ, լսի, ին կողքը կանգնել պետք չի։ Ես բոլոր առումներով կայացած մարդ եմ, երկրի կողքն արի կանգնի։ Բա մենք դե հիմա ծառայության մեջ ենք, չէ, դուք ծառայության մեջ չեք։ Սա ծառայություն չի, սա ծառայամտություն է։ Դուք սրիկայաբար ստորաբար ծառայում եք ինչ-որ մեկին, որի անունն է դավաճան Նիկոլ։
Դուք դրան եք, այդ խունտային եք, դուք այսինքն համաձայն եք, որ այդքան զոհեր տանք եւ ալենները գնան Հունաստաններում տժան, դուք համաձայն եք, որ այսքան մենք այրուն թափենք, հա, այնպես խեղվեն ճակատագրեր, հաշմանդան, որ շատերին դուք ընդհանրեն այդ պրոթեզի հարցերը չեք կարողանում լուծել, որ դուք պարգեվա վճարներ ստանաք, հա, այնպես կանգնելը խորտում եք, դուք համաձայն եք, որպեսզի Հայաստանի հողերը, Հայաստան պետությունը աշխարհը չլինի, դուք դրան եք համաձայն։ Ուրեմն իսկապես դուք դրան համաձայն եք։ Եթե դուք դրան համաձայն եք, ուրեմն մենք բարեկադի տարբեր կողմերում ենք։ Այսօր տեսեք, միայն ոստիկանությունն է, հոգեվարքի մեջ գտնվող իշխանություններին իշխանափոխությանը սրանց վռնդելուն միայն դիմակայում է ոստիկանությունը։ Դրա համար ես բարեբերաբար ասում եմ եւ իմ հայրենակիցներին կոչ եմ անում երբևիցե, հա, լինելով գնդապետ, մարդ, որը որ կրսել լեյտենանտից հասել է մինչեւ գնդապետի, ուսադիններ եմ կրել, մարդ, որը տեսուչից հասել է մինչեւ վարչության պետ, գլխավոր վարչության պետի առաջին տեղակալ, ասում եմ՝ մի վստահեք այս ոստիկանությանը։ Սա այն ոստիկանությունը, որ 2018 թվականին հանվեց և տրվեց Նիկոլին։ Սրանք տրված ոստիկաններն են։ Սա այն ոստիկանությունն է, որը 2020 թվականի 44-օրյա պատերազմի ընթացքում լացում էր, քանի որ հայտնվել էր անհարմար դիրքերում։ Այո, այո, ես գիտեք, շատ զարմանալի է, ապշեցուցիչ է, թե 2018 թվականը ինչի է տենց հեշտությամբ Նիկոլին տրվեցի կայ ոստիկաններ։ Բայց ո՞նց է լինում, եթե 2018 թվականը տենց հեշտությամբ տրվեցիք, հիմա եկել է, որ քո աչքի առաջ այսպիսի մեկ խայտառակ իրավիճակի մեջ ենք հայտնվել, հա, այդքան զոհեր, պատմական հայկական մեր հողերի հանձնում, դավաճանություն, պարբերաբար ասվում է դրա մասին, եւ ընդ որում այն ինչի մասին, որ փաստացի մենք խոսում ենք, որևէ մեկը չի հերքում, չի հերքել։ Իս դու դրանից հետո պաշտպանում ես եւ ասում ես, որ դա ես ծառայություն եմ իրականացնում, դու պետության ոչ թե պետության հիմքերի մասին ես մտածում, այլ դուք այնքան ոչինչ եք, այնքան ոչնչություն եք, որ ձեզ հետաքրում են ընդհանրապես 200,000, 300,000 դրամը։ Ոստիկանները ունեն ընդհանրապես մի քանի օր ժամանակ փրկելու ոստիկանի պատիվը և փրկելու իրենց ընտանիքների արժանապատվությունը։ Այնուամենայնիվ ես գտնում եմ, որ ոստիկանության որոշ ծառայություններում կգտնվեն որոշ ազնիվ և պարկեշտ ոստիկաններ, ես իրենց հորդորում եմ գրել զեկուցակրել, որ բովանդակությունն էլ հուշեմ։ Ստեղծված իրավիճակում անհնարին եմ համարում իմ հետագա ծառայությունը ոստիկանության համակարգում, խնդրում եմ ինձ ազատել ոստիկանությունում ծառայությունից։ Ես վստահեցնում եմ, որ իշխանափոխությունից հետո շատ կարճ ժամանակահատվածում բոլորը միանշանակ կվերականգնվեն եւ իրենք նաեւ դրամական փոխհատուցում կստանան չաշխատած օրերի, որտեղ դրանք համարվեն որպես հարկադիր պարապմունքտ։ Իրենք կվերականգնվեն, իրենք կարող են այս պահին փրկել իրենց, ասում եմ, համազգեստի պատիվը, իրենց ընտանիքների արժանապատվությունը։ Պատիվը վերականգնել չի լինի, անգամ իշխանափոխությունից հետո։ Ոչ։ Իսկ եթե իրենք շարունակեցին այնուամենայնիվ, այսպես իրեն բիրտ, կոշտ կամ բուտ գործի դառնալ իշխանությունների համար, անդերելի եւ միևնույն ժամանակ ճիշտ է, լրագրողները շատ ակտիվ աշխատում են, ես պիտի խնդրեմ բոլորին, ովքեր որ լինում են այդպիսի միջոցառումների ժամանակ, անպայմանորեն ֆիքսել այդ բոլոր ստահակներին, ովքեր որ ձեռք են բարձրացնում, ովքեր որ անօրինական գործողություններ են, որտեղ սրանք բոլորը քննվելու են, սրանք դառնալու են ծառայական քննության նյութեր են դառնալու, որ ամեն ինչի համար իրենք պատժվել են, առիթ օգտագործելով նաեւ ձեր թույլտվությամբ ուզում եմ դիմել ոստիկանների ընտանիքի անդամներին, ծնողներին, կանանց, քույրերին, եղբայրներին, եթե դուք ձեզ տեսնում եք, որ ձեր հարազատը ոստիկանության համազդես կրող դեռևս չի կարողանում ճիշտ կողմնորոշվել, հետ պահեք, հետ պահեք, փրկեք, իսկապես փրկեք ձեր երեխաները, որովհետև իշխանությունները գնալու են Նիկոլը, այլև ասում արունախում տեսակ է մարդու, ինքը տանելու է բախումների։ Դիմադրության շարժման անդամները եւ շարժման ղեկավարությունը երբեք նպատակ չունի տանելու բախումների, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ եթե, բայց մենք չենք վախենում, հա, ես հենց իմ անունից եմ ասում, բախում եք ուզում, հենց ինձանից բախումը կստանաք, բայց իրենք չեն կարող երաշխավորել, որտեղ լարվածություն հասարակության մեջ այնպիսի ծայր աստիճանի է բարձր, որ հասենք կարմիր, ասենք գծով կարելի է չափել, որ
հանկարծ բախումների ժամանակ չեմ բացառում, որ կարող են տասնյակ զոհեր լինել հենց ոստիկանության շարքերից։ Փրկեք ձեր երեխաներին, փրկեք, ոչ թե ես դա սպառնում եմ, ոչ թե ես ունեմ որևէ ինֆորմացիա, ոչ թե ես նախապատրաստում եմ կամ ինչ-որ նախապատրաստված հայտարարություն եմ անում, ինչ-որ ասում եմ, որ իրավիճակը տեսնելով, իրեն գիտեք ոնց են, այսինքն այսօր Վահե Ղազարյանը ինքը հասկանում է, որ այսինքն թե վայել Վահե Ղազարյանը դարձել է ոստիկանապետ, որովհետև Նիկոլ Փաշինյանի համադասարանցին է, միայն դա է նրա ինքը ուզում է վայելքները շարունակել։ Կարող է Նիկոլին էլ ճիշտ չզեկուցել, որ լարվածությունը այնքան մեծ է, որ ես այդ այրան տակ չեմ մտնի, կարող է փորձել այրան տակ մտնել, բայց բանականություն ուղեղ ունեցող ոստիկանության պետը երբեք բախումների չի գնա։ Հետևաբար նորից եմ էլի խնդրում մեր հայերին, ասում եմ, եկեք մենք չապավինենք, որ ոստիկանությունը բարեգութ է գտնվելու, ոչ, ընդհակառակը։ Մարդաշատությունը ապահովելու է մեր հանրավակների շարունակականությունը, անընդհատությունը։ Եկեք մասնակից եղեք քաղաքացիական անազատության ցանկացած ակցիաներին։ Ես որևէ ակցիա բաց չեմ թողել, ոչ թե նրա համար, որ ես ասեմ, որ մասնակիցն եմ եղել, ես մասնակիցն եմ, որպեսզի ես ունենամ այն արդյունքը, դուք բոլորդ իրենց մասնակցությամբ ցանկացած օր կարող դարձնել այս իշխանությունների համար վերջին օրը եւ արձանագրենք մեր հաղթանակը։ Ցանկացած օր իրենք կարող են ստիպել ընդդիմություն, դիմադրության շարժման ղեկավարությունը փոխել իրենց մարտավարությունը եւ ռազմավարությունը։ Եվ մի, եթե մենք ժամանակ ունենք, մի, հա, ձեր թույլ տվությամբ ասեմ, բոլորն ասում են կոնկրետ գործողություններ, սրանք արդեն կոնկրետ գործողություններ են, բացի այդ, մարդաշատությունը ստիպելու է նաև, եւ բոլորս միասին հանդրավակի ժամանակ կորոշենք։ Հիշում եք, Աննան, երբ որ նոր էր Նիկոլը վարչապետ դարձել, Աննան լոբի էր մաքրում, ասում են, «Վայ Աննա ջան, լոբի ես մարդում, ես ինչ լավ տանտիկին ես»։ Հիմա Աննան չի բացառվում, որ մեզ համար, բոլորիս համար փիփերթային ուտում չէ, ինքը լավ փիփերթա պատրաստում։ Ժողովուրդ ջան, եկեք մարդաշատությունը հնարավորություն կտի բոլորս միասին գնանք Աննային հյուր։ Փիփերթ։ Մենք այո, լոբի կուտենք, փիփերթ ուտենք, չէ՞ որ մենք կիրթ մարդիկ ենք, ո՞ չենք գնալու բռնություն կիրառելու։ Մենք ու հյուրընկալվենք, իսկ Աննան հյուրընկալ, շատ հյուրընկալ աղջիկ է։ Նիկոլ Փաշինյանն ասում էր, կառավարություն 3 միլիոն անդամներ են կառավարության դուռը որ զարթուն, ասում է, իրա կառավարությունը ինչ կուզի կանի, չէ՞։ Հիմա մենք ու վայրենի չենք։ Մենք 50-60 հազարով ինչի՞ չգնանք Նիկոլ Փաշինյանին հյուր սուրճ խմելու։ Եկեք գնացինք, մարդաշատությունը ստիպելու է, որ մենք բոլորս գնանք, եւ Նիկոլն էլ ինքը պատրաստական է 3 միլիոն 50-60 100 հազար, ասենք այն հայի դիմավորելու սուրճ հյուրասիրելու։ Բան նոր նախագահ է ընտրվել։ Հա, Լևոն Տեր-Պետրոսյանը կան, բայց չգնանք նախագահին իմանանք իր ինչպես որպիսությունը, բայց ասենք բարև հարգելի նախագահ, ինչպես ես դու, իսկ հյուրասիրությունը թողնենք հանրապետության նախագահին։ Ես կարծում եմ ինքը այտենց աղու հացով մարդ է, մեզ աղը կարող է եւ նաեւ միանգամի սեղանին դնի, կամ լավ առանց մտավախելու կարող դատապարտել, կարող է, հա, կարող հանգարցակ իրան տու գանեն, կամ լավ Մայրամիգը ասում են փարթիներ ամեն շաբաթ փարթիներ անում Սևանի իրանց առանձնատանը, չէ՞, այտենց երիտասարդները կարող։ Բայց ինչի՞ չգնանք, երիտասարդները թող հավաքվեն, Մայրամիգն է շատ սիրում է փարթի անել, ես մեր երիտասարդներն են մասնակցություն կունենան, է թող գնան առանձնատանը Սևանի, փարթին մասնակցեն, եւ ընդ որում շատ հետաքրքիր բան է կստացվի, վստահ եմ։ Մայրամիգը հյուրասեր, հորմոր աղջիկա, նաեւ Սևանի իշխաններ կհյուրասիրի բոլորին։ Եվ հետո ասում եք, բոլորս միասին այդ մի հրաշալի օր կանցկացնենք, այդ հրաշալի օրվա անցու դարձի մասին ինչի՞ չգնանք հանրային ռադիո, խնդրենք մեզ եթեր տան, հանրային ռադիոյով կպատմենք, հանրային հեռուստատեսություն կգնանք, կխնդրենք, դուրը կթակենք, ասենք, թույլ տալիս եք մենք գանք, եթեր մեզ տվեք, իրանք ասեն, համեցեք, կնստենք, հանրային եթերով, ուղի եթերով այդ ամեն ինչի մասին կպատմենք։ Վերջում այդ մի քանի տասնյակ հազար վարչապետներով կարող գնան կառավարություն նիստանելու։ Կարող ենք նաև, այո, իսկապես եւ կառավարության նիստանել։ Խնդիրը նրանումն է, որ այն բոլոր մարդիկ, ովքեր որ ասում են կոնկրետ գործողություններ, ես ասում եմ, դուք եք Տերը, զորահանդեսի հրամանատարը, որոշողը դուք եք։ Այսօր հրապարակում չկան հերոսներ,
Չկան այնպիսի մարդիկ, որ ասեք, հա դուք այդ մարդու համար եք գալի։ Մենք բոլորս, մեկս մյուսիս համար ուսուսի տված պայքարում ենք ընդդեմ այս թերքահպատակների հանուն մեր պետության։ Ուզում եք կոնկրետ գործողություններ։ Եկեք իրականացրեք կոնկրետ գործողությունները եւ տեր կանգնեք ձեր հաղթանակին։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Շիրինյան։ Հետաքրքիր զրույց էր։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի Պայստազորի գնդապետ Սարհատ Շիրինյանից, տեսություն կհանդիպենք։